Երիտասարդության միջազգային օրվան նվիրված միջոցառումները սկսվել են Ստեփանակերտի հուշահամալիր կատարած այցից։ Սա ոչ թե քննարկումների, այլ խոնարհումի հասցեն էր։ Քննարկումները կայացան հաջորդիվ Ասկերանի շրջանում, Խրամորդ գյուղում, հոգեբանական և տեղեկատվական անվտանգության թեմայով կազմակերպել են դասընթացներ, ազգային պարերի ու ավանդական խաղերի մրցույթներ։ Այս միջոցառումը ոչ միայն կխթանի մեր երիտասարդների բարոյահոգեբանական վիճակի բարելամանը, այլև կխթանի միջհամայնքային երիտասարդական կապերի ստեղծմանը և ակտիվացմանը։ Շատ ողջունելի է, որ այսօրով երիտասարդության միջազգային օրվա կապակցությամբ կրթության և գիտության նախարարությունը կազմակերպել է նման միջոցառում այն էլ սահմանամերձ գյուղում, և այդպես բարձրացնում է մեր երիտասարդների ոգին։ Մեր այսօրվա հովանավորին եմ ուզում շատ մեծ շնորհակալություն հայտնել, որովհետև իսկապես սփյուռքահայ երիտասարդների ներդրումը շատ մեծ է այսօր այսպիսի ծրագրերի իրականացման գործում։ Նախարարության կողմից նախաձեռնված ծրագրին մասնակցում են Ասկերանի շրջանի 7 գյուղական համայնքի երիտասարդներ։ Խոստովանում են, որ նման ծրագրերն այսօրվա իրողություններում առաջ մղող ուժ են, մոտիվացիայի աղբյուր։ Չգիտեմ, թե գնահատեցինք, թե ոչ, միջև պատերազմը մեր երիտասարդներին, բայց այսօր մենք տեսնում ենք, որ իրենք էլ ավելի ամուր կանգնած են իրենց հողում, և ինձ թվում է, մենք պիտի ապահովենք մեր այս մնացած տարածքի զարգացումը, ապագա Արցախի զարգացումը հենց մեր երիտասարդների ձեռքերում է։ Երիտասարդությունը հասարակության հիմնասյունն է։ Ճիշտ է, մեր սերունդը շատ բարդ ժամանակաշրջանն է այսօր ապրում, և մեծ վրա մեծ ավելի մեծ պատասխանատվություն է հիմա ընկած։ Մենք կորցրել ենք մեր հայրենիքի այն երիտասարդներին, ովքեր կարող են իրենց կյանքը շարունակել, ու մենք պետք է ապրենք նաև նրանց չապրած կյանքերի փոխարեն ու շարունակենք զարգացնել մեր երկիրը։ Նախարարի տեղակալ Գայանե Գրիգորյանը երիտասարդների հետ հանդիպման ժամանակ համոզմունք հայտնեց, որ մշակութային կրթության զարգացվածության հարցը պետք է ուշադրության կենտրոնում պահվի։ Ծրագիրը նաև այդ նպատակն ունի՝ ապահովել զարգացում ազգայինի հիման վրա։ Ընդհանրապես մեր ավանդական խաղերը, մեր երգն ու պարը, այս ամենը, մեր մշակույթը օգնում են և հիմնական միջոցն են հանդիսանում այսօր մեր ինքնության պահպանման տեսանկյունից։ Ազնիվ ու գրագետ սերունդ պետք է ունենանք, ապագա հաղթանակների հիմքում նաև այդ պայմանն է, Աստվածում համոզվել են Արցախյան երրորդ պատերազմում։ Պատերազմը դա ոչ միայն դիրք պահելն է, պատերազմը նաև ուղեղների պատերազմ է այսօր, և հենց երիտասարդներից է կախված, թե կկարողանանք մենք հաջորդ պատերազմում հաղթանակի հասնել, այսինքն մենք այսօր կարիք ունենք, խիստ կարիք ունենք լավ մասնագետների։ Միայն անուն ազգանունով չեն հայ լինում, պետք է դաստիարակությամբ, ազգային արժեհամակարգով, կրթությամբ լինենք մեր արյամբ, լինենք իսկական հայեր, հայրենասեր, ազգանվեր, և մեր գործելաոճը հենց կնպաստի Արցախի և համայն հայության հզորացմանը, բարգավաճմանը։ Ասկերանում այս ձևաչափով հանդիպումների մեկնարկը տրվեց։ Օգոստոսի 15-ին նման հանդիպում կկայանա Գիշիում Մարտունու շրջանի երիտասարդների, իսկ օգոստոսի 17-ին Մաղավուզում Մարտակերտի շրջանի երիտասարդների մասնակցությամբ։ Հանդիպումների շարքն իրականացվում է Կիպրահայ երիտասարդների Արցախի օժանդակություն մարմնի կողմից։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրը Առաջնահերթություն։